Բարևձեզ, Կալայի եթերում կարևորի մասինն է տաղավարում այսօր մեր հյուրն է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը։ Բարևձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Նախ Եվրամիությունը ողջ ունեց հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում արձանագրված առաջընթացը։ Հայտարարության մեջ նշվում էր, որ պատմական առաջընթաց է արձանագրվել, ԱՄՆ պետը ողջ ունեց, այսպես Ալիևի հումանիզմը արցախահայերին համաներելու վերաբերյալ, Շարլ Միշելը իր հերթին, պարզ ասած Եվրոպան կամ հավաքական արևմուտքը պատմական առաջընթաց է տեսնում։ Պատմական առաջընթաց մի փուլում, երբ մենք մեր երկրի ներսում, այսպես բոլորս հասկանում ենք, որ շատ ծանր ժամանակներ ենք ապրում, որ գուցե թե մոտ է Հայաստանի կապիտուլյացիոն վերջնականն է, փաստաթղթի ստորագրում, ինչ առաջընթաց է տեսնում արևմուտքը, որում մենք չենք տեսնում ոչինչ, մեզ համար դրական ոչինչ։ Տեսեք, ձեր հարցին ես կուզենամ 4 տարբեր հարթություններում շատ արագ, այսպես բլից պատասխանել։ Նախ եւ առաջ, եթե վերցնենք աշխարհակաղակական առումով, արևմուտքը կարող է տեսնել այո պատմական առաջընթաց իր համար այս տարածաշրջանում կարևորագույն խնդիրները լուծելու, իր դիրքերը ամրապնդելու եւ Ռուսաստանին այս տարածաշրջանից դուրս մղելու առումով։ Այս իմաստով իր համար պատմական առաջընթաց է արձանագրվել իրավիճակի հետ կապված։ Երկրորդ, եթե իրավական ենք նայում, այդ նույն հավաքական արևմուտքի երկու կարևոր պետություններ, ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան, երկար տարիներ եղել են Մինսկի խմբի համանախագահ երկրներ եւ ընդգրկված են եղել Արցախյան հակամարտության կարգավորման փուլում, մասն են կազմել տարբեր փաստաթղթերի, որտեղ քանիցս շեշտվել է Արցախի ինքնորոշման իրավունքը, արցախահայության ինքնորոշման իրավունքը եւ այլն։ Այսինքն սրանով նրանք հերքում են իրենց նախորդ 30 տարվա ըստ էության գործունեությունը, համարելով, որ այդ ամբողջ պրոցեսը ինքնորոշման եւ այլն ըստ էության ոչինչ էր եւ այս ամենը պետք է լուծվեր Ադրբեջանի քմահաճույքի ներքո։ Երրորդ հարցությունը այն է, որ մենք այստեղ տեսնում ենք երկակի ստանդարտներ կամ նույնիսկ քառակի ստանդարտներ, այո, ինչպես միշտ, եւ մեր հասարակությունը դա պետք է տեսնի, եւ ես չեմ տեսնում այդ նաեւ արևմտամետ որոշ վերլուծական շրջանակների ակտիվությունը, առ այն, որ փաստորեն ողջունում է արևմուտքը Ալիևի այսպես հումանիզմը համաներում հայտարարել, բայց չի տեսնում այդ նույն արևմուտքը, այդ նույն Ալիևի կողմից ցեղասպանության իրականացումը, ֆոսֆորային ռումբերով հարվածումը եւ այլն, անզեն մարդկանց գլխատումները եւ այլն։ Այսինքն սա բազմակի ստանդարտներ է եւ արևմուտքը իր այս քայլերով եւս մեկ անգամ կարելի ասել ոչնչացնում է այն արևմտյան քաղաքակրթության հանդեպ սովորական մարդկանց հավատը կամ հարգանքը, որ կա, որովհետև ողջունել ցեղասպանին եւ չքննադատել ցեղասպանին, դա հաստատ այն, այսպես ասած, իդեալականացված արևմուտքի տեսլականը չէ։ Եվ չորրորդը, ողջունելով Ալիևին կամ համարելով, որ այստեղ կա առաջընթաց, պատմական առաջընթաց, ուրեմն արևմուտքը չի տեսնում նաև այդ մարդկանց, այսինքն Արցախի Հանրապետության հայերի անվտանգության հանդեպ մեծ սպառնալիք, այսինքն միայն ոգևորված նշել առաջընթաց, այնպիսի տերմիններ կիրառել, ինչպես Շարլ Միշելը կիրառեց, նախկին լղին եւ այլն, այսինքն երևում է, որ շատ առաջ են ընկել նրանց խոսքերը եւ ապացուցում են նրանց իրական մտադրությունները, այսինքն չխոսել մարդու անվտանգությունից, սպառնալիքից մարդու հանդեպ եւ միայն հիացական արտահայտել ոգևորություն, դա միանշանակ որևէ տրամաբանության մեջ չի մտնում, եւ ես կարծում եմ, որ սա վերջին կաթիլն էր, որ գիտակից հանրությանը պետք է ցույց տա, թե ինչ է իրականում արևմտյան ստանդարտներ եւ ինչ ընդհանրապես մեծ քաղաքականություն եւ իր դառը խաղի կանոնները։ Դուք արևմտամետների լրությանն անդրադարձակ, իրենք սովորաբար հետեւյալ կերպ են արձագանքում, կուզեմ ամեն դեպքում խոսենք, իրենք ասում են, ինչ է ակնկալում արևմուտքից, երբ տարիներ շարունակ մեր ամբողջ ռազմավարական
structuraները հանձնել ենք Ռուսաստանի Դաշնությանը, երբ Ռուսաստանի Դաշնության քավորությամբ, այսպես ասած, կնքվել է նոեմբերի 9-ի պայմանագիրը, երբ Ռուսաստանն է պատասխանատուն, երբ Հայաստանի իշխանություններն ասում են, որ օրինակ Լաչինի միջանցքը պատկանում է ռուսներին եւ այլն, այսինքն բոլոր առումներով, երբ որ Ռուսաստանն է, այստեղ է ռուսական բազան եւ այլն, եւ այլն, էլ ի՞նչ է ակնկալում Արևմուտքը, կարող է հայտարարել, կարող է չհայտարարել, կարող է առաջնորդվել շահերով եւ այլն, այսինքն ինչու ենք մենք մեր սպասելիքները կապում Արևմուտքի հետ եւ ամեն ինչ տվել ենք ռուսներին, տրամաբանությունը մոտավորապես սա է։ Գիտեք, եթե մարդն ուզում է ինքնախաբեության զբաղվել կամ հասնել բարոյալքման ամենաներքևի աստիճանին, նրան ոչինչ չի կարող խանգարել։ Հետևաբար այդ ձևակերպումները կարող են ինքնասփոփիչ նշանակություն ունենալ, բայց կապ չեն կարող ունենալ իրականության հետ։ Տեսեք, այդ նույն մարդիկ կամ նույն շրջանակները մոռանում են նշել, որ հավաքական արևմուտքը Թուրքիայի կարևոր դաշնակիցն է եւ Թուրքիան այդ հավաքական արևմուտքի մաս է կազմում եւ Թուրքիան նաեւ Ադրբեջանի գլխավոր դաշնակիցն է եւ այս պատերազմի շահառուն է։ Այսինքն կապը այստեղ չտեսնել եւ տեսնել ռուս-թուրքական միայն փոխադարձ շահերի ազդեցությունը այս ամենին, դա ուղղակի քաղաքական կուրության նշան է։ Մյուսը, այսեք, մենք որևէ մեկից չենք կարող որևէ լուրջ ակնկալիք ունենալ, այսինքն հիմա մեղադրել, ինչու Արևմուտքը այսպես չարեց, ինչու Ռուսաստանը այնպես չարեց, ինչու Իրանը այնպես չարեց, այս ամեն ինչը կապ չունի լուրջ մտածողության հետ։ Լուրջ մտածողությունն այն է, որ դու այնպես պետք է անես, որ քո շահերը համընկնեն Ռուսաստանի, Իրանի, Արևմուտքի, Չինաստանի շահերի մի մասի հետ։ Հիմա մեզ մոտ չի ստացվել այս պահին, մեզ մոտ չէ իշխանությունների մոտ այնպես անել, որ իր շահերը համընկնեն գոնե որևէ մի այս ուժային բևեռներից որևէ մեկի հետ, որևէ մեկի շահերի հետ, հետևաբար տեղի ունենում այն, ինչ տեղի ունեն։ Եվ ամենակարևորը այդ արևմտամետները կամ նրանց այդ շրջանակները պետք է հստակ ֆիքսեն, որ սրանով, այս հիացական հայտարարություններով Արևմուտքը ոչ միայն ներում է Ադրբեջանի ցեղասպանական քայլերը, վանդալիզմը եւ այլն, այլև կանաչ լույս է վառում շարունակական այդ վանդալիզմի, շարունակական ցեղասպան քայլերի, այսինքն սա նշանակում է ցեղասպանություն Արևմուտքի բարձր հովանու ներքո, ինչպես եղել է շատ հաճախ։ Ստեղծված իրավիճակում, հաշվառելով նաև Ռուսաստանի գործոնը, ստեղծված իրավիճակում թվում է խաղաղությունը պետք չէ որևէ մեկին, որևէ կողմի։ Միայն մենք ենք, որ փնտրում ենք այս տարբեր խաչմերուկներում խաղաղություն, անվտանգություն, անվտանգության երաշխավորի եւ այլն, բայց մյուսները, կարծես մյուսների նպատակը բոլորովին այլ է, ոչ խաղաղությունը տարածաշրջանում։ Մյուսները, ճիշտ ասած, բոլորը իրենց նպատակներն ունեն, շատ ճիշտ եք նկատում, եւ այդ նպատակներին հասնելու համար մեթոդները ամենևին կարևոր չեն։ Դրանք կլինեն պատերազմների միջոցով, դրանք կլինեն կոտորածների միջոցով, թե այլ տարբեր մեթոդներով, դա կարևոր չէ։ Բոլորն իրենց շահերն ունեն, բոլորը այդ շահերին շատ լավ հետամուտ են, միայն Հայաստանն է, որ հավատում է խաղաղության կամ ուզում է խաղաղություն, որպեսզի շարունակեն այս իշխանությունները իրենց զգալ այնպես, ինչպես զգում են եվրոպական բարեկեցիկ այսպես երկրների իշխանությունները, այսինքն չխորամուխ չլինեն այն լրջագույն խնդրումների մեջ, որ կա մեր երկրի առջև, գոյաբանական եւ այլն եւ այլն։ Հետևաբար սա էլ իշխանությունների ինքնախաբերության մեկ այլ դրսևորումն է եւ ամենակարևորը այդ ինքնախաբերությունը հասել է այնպիսի մակարդակի, որ ասում են ժողովրդավարությունը մեր բրենդն է եւ մենք հավատում ենք, որ ժողովրդավարության միջոցով խաղաղություն կլինի։ Այն, որ ժողովրդավարության միջոցով խաղաղություն չի լինում, դա մեկ այլ կողմ դնենք, բայց այն, որ ժողովրդավարությունը կարող է բրենդ լինել մի երկրում, որտեղ գործող վարչապետի արձանը կա տեղադրված իր հայրենի Իջևանում, դա արդեն կարծում եմ նոր խոսք է համաշխարհային տրամաբանության մեջ։ Ինչ է ուզում այս փուլում Փաշինյանը ըստ էության, խոսելով նաև այն հայտնի ելույթի մասին, կադաստրի քարտեզ եւ այլն եւ այլն, այս աշխարհակաղակական դասավորվածության պարագայում թվում է, ցանկանում է սրբագրել այն, ինչ տեղի ունեցավ 2020 թվականի պարտություն, պատերազմ Արցախը, ընդհուպ մինչև Արցախի կորուստ, եւ հանրությանը, իր ընտրողներին, չգիտեմ, հայ հանրությանը փոխանցել, որ այնուամենայնիվ ինձ հաջողվեց պահել 29800-ը, չէ՞։ Այդ նարատիվն են հիմա առաջ տանում բոլոր հարթակներում, բոլոր շրջանակներում, այսինքն հասնել ինչ-որ թղթի ստորագրման, որում Ադրբեջանը կճանաչի, եթե իհարկե ճանաչի, մինչև այս պահ մենք չենք լսում Ալիևից նման բան,
29800-ը, չեղած 29800-ը, եւ դա հրամցնել որպես հաջողություն, որ տեսեք պատմության մեջ առաջին անգամ ինքներ ասում, չէ՞, մեզ հաջողվեց ունենալ այդ կադաստրի վկայականը, հաջողվեց ստանալ։ Նախ դա եկեք այսպես ֆիքսենք, իր զրուցակիցը հասարակության այն շերտն է, որը նմանատիպ խելամտության հետ կապ չունեցող մտքեր կրող գեներացնող է, այսինքն հասարակության այն շերտը, որ ասում է թող Իլհամ Ալիևը գա մեր ու Մանուկ Կոտորի, միայն նախկինները չգան, այդ շերտը հասարակության, այդ մարդիկ, եթե դրանք մարդ են, ուրեմն այս մեսիջը կարող են հասկանալ, ասեն այո, դե փրկեց, մենք տեսել ենք այդ ոճի տարբեր զրույցներ, այո փրկեց, չգիտեմ 25000 զորքին փրկեց եւ այլն եւ այլն, այո շրջափակումից պատերազմի ժամանակ, բայց դա ախր որևիցե կապ իրականության հետ եւ տրամաբանության հետ չունի, մենք չի կարող այս պետությունը եւ այս հասարակության գիտակից հատվածը գերի մնալ այդպիսի միաբջիջ մտածողությանը, դա ուղղակի անհնար է, բոլոր մարդկության պատմության ընթացքում բոլոր երկրներում եղել են այդպիսի մտածողության հասարակական շերտ, բայց նրանք դոմինանտ չեն եղել եւ չեն ու այսպես ասած ուղենիշը դարձել պետության։ Հիմա առաջինը Փաշինյանի զրուցակիցը եւ իր մտքերը հաստատող հավանություն տվողը, ենթադրում եմ, հասարակության այդ շերտն է։ Երկրորդ, այսինքն շերտ, որը չի գիտակցում, թե ինչի մասին է խոսքը, անգամ ամենաչեզոքները, որոնք մի քիչ մտածելու ընդունակություն ունեն, չեն կարող այս մտքերին հավանություն տալ։ Երկրորդ հանգամանքը, դա մեծագույն կեղծիք է, որ առաջին անգամ մենք կարող ենք ունենալ 29800-ի մասին փաստաթուղթ։ Դու մակում ինչպես ես դարձել անդամ, մակը, որ քեզ գրանցել է, քեզ ընդունել է, հա, մակի կադաստրը, երբ որ քո վկայականը տվել է, ինչի հիման վրա է տվել, այդ մինչև հիմա բա մենք անօրինական պետություն էինք մակում գրանցված, ինչի մասին է խոսքը, այսինքն ինչքան կարելի է ասել, որ մածունը սպիտակ չէ, այլ սև է։ Երրորդ, դու կադաստրի պետ ես հրճակել քո թշնամուն, ու քո թշնամի կադաստրի պետից ուզում ես քեզ համար ցանկալի վկայական, պարզ է, որ քո թշնամի կադաստրի պետը չի տալ։ Եվ ի վերջո չորրորդ, ով է ասել, որ այս տարածաշրջանի կամ հայկական պետականության լեգիտիմացնողը կարող է լինել ցեղասպան Իլհամ Ալիևը։ Այս տրամաբանությունը, այսինքն ինչպես է տեղավորվում, որ ցեղասպան Իլհամ Ալիևը դառնում է Հայաստանի լեգիտիմացնող, հա, այդ սա է իր ասածը, եւ սա ինչպես կարելի է ուղղակի բարձրաձայնել եւ ինչպես կարելի է սրան մասին տրամաբանության շրջանակներում խոսել, եթե այդ տրամաբանությունը վերանշված այդ հասարակական ընկալման տրամաբանությունը չէ։ Հասարակական ընկալման մեջ այսպիսի կարծիք էլ կա, որ տանք որ պրծնենք, տանք որ պրծնենք, այլ ելք չկա, տանք փոքր եղբորը, որ մեծը ապրի, մեծը գոյատևի։ Ախր նախ հասարակության այդ շերտը սխալ է, հասարակության այդ շերտը ինձ համար հեղինակություն չէ, ես նրա ասածը չեմ ընդունում, որովհետև դա միանշանակ սխալ հակապետական խոսույթ է, եւ ամենակարևորը դա փրկություն չէ, 10 որ փրկվես, ինչը 10 եւ ինչը փրկես, դու մի հատ տես քո թշնամի պահանջը ինչն է, դու հիմա ասում ես, մի ժամանակ ասում էիր Արցախը տանք փրկվենք, հիմա ասում ես մի քիչ հետո եւի կասեն Սյունիքի Միջանցքը տանք փրկվենք, դե լավ, այդ անկլավները մերը չէին, տանք փրկվենք, Տիգրանաշենը տանք փրկվենք, հետո գալու եք հասնեք Երևան, Կոնդը տանք որ փրկվենք, չգիտեմ մեկ այլ տարածք Երևանի տանք որ փրկվեն, ի՞նչն եք փրկվելու, ինչից եք փրկվելու, կամ ինչպես եք փրկվելու, թուրքերի համար որևէ արքելակ չկա, հա, մի քանի անգամ արդեն այդ մասին խոսել ենք, որ նրանց պահանջները չունեն, այդ նույն շերտը հասարակության, եթե լսելու ընդունակությունի տող մի հատ լսի Ալիևը ասում է Երևանը պատմական ադրբեջանական տարածք է, մենք հետ ենք գալու, հիմա ի՞նչն ես տալու, որ ինչը փրկես, Երևանը տալու ես, որ Երևանը փրկես, հետևաբար է սա ամեն ինչը կեղծիք է, եւ մեր երկիրը պետք է առաջին հերթին ազատվի տա գիտության այս գաղճ
ինչ ասեմ, մառախուղից, տգիտության մառախուղը իջել էս երկրի վրա եւ այդ մառախուղի մեջ չենք կարողանում մենք շնչել։ Այսպիսի մտածողություն ունեցող հասարակության այդ շերտ, ցանկացած երկրում դա լինի Հայաստան, թե լինի Աֆրիկյան երկիր, չի կարող ուղղակի գոյություն ունենալ, չի կարող ունենալ հեռանկար։ Հետևաբար այս շերտը պետք է լրի եւ տեղափոխվի, վերադառնա այնտեղ, որտեղ իր տեղն է։ Դրա համար դոմինանտ պիտի դառնա մյուս խոսույթը, բայց էդ էլ չի լինում։ Ինչու չի լինում։ Այսինքն, ինչու էդ օրակարգը չի ձև, չի կենհեռացվում։ Ընդդիմությունը իր հերթին պիտի անի։ Ընդդիմությունը դե ընդդիմությունը ինչ է ասում, ասում է Նիկոլը գնա մենք կանք լավ կլինի, առանց ասելու թե ինչ պիտի լինի, էլիտան իր հերթին պիտի էդ օրակարգը ձևավորի։ Չկա էդ օրակարգը։ Ես այսպիսի բանաձև ունեմ, որ որևէ ազգ դեռ այսքան ուրախ չէր գնացել դեպի կործանում։ Շատ ուրախ, շատ անհոգ, մենք դե նայում ենք, թե ինչպես են կործանում մեր երկիրը, արտաքին ու ներքին ուժերը։ Ինչ վերաբերում է ձեր ասածին, ես միանշանակ կիսում եմ, որ այս ամենի մեղավորը, այս իրավիճակի մեղավորը նաև այն է, որ մենք ունենք թույլ ընդդիմություն, այսինքն ոչ ունակ ընդդիմություն կամ շատ սահմանափակ ունակությամբ ընդդիմություն, որին չի հաջողվել եւ չի հաջողվում անել։ Եվ ամենաողբերգականը, որ այլ ընդդիմություն, այլ ուժ ըստ էության չի ծնվում, չի իհայտ գալիս, որ կարողանա այս ամենը անել։ Եվ գիտեք, այս բողոքները ընդդիմության ցասումը եւ այլն, երբ որ սահմանափակվում է Facebook-յան գրառումներով կամ live-ով կամ հարցազրույցով, դա արդեն մեկ այլ ինքնախապեյության մեկ այլ օրինակ է, որովհետեւ խոսել միայն Facebook-ում, քննադատել, ձախկել, ինչ ասես անել, բայց ոչինչ չանել, դա մեծագույն ողբերգությունը։ Մյուս իմ կարծիքն այն է, որ Հայաստանում իրականում ընդդիմությունը մեծ է ընդդիմությունից, այսինքն իրական ընդդիմադիր տրամադրված հասարակության շերտը շատ ավելի մեծ է, քան այսպես կոչված տիտղոսային ընդդիմությունը, որը այո, որի տարբեր ներկայացուցիչներ կարող են զբաղվել շատ լուրջ հարկային օրենսդրության քննարկմամբ, խորհրդարանում գնալ գործողումների, իշխանությունների հետ եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերում է էլիտային, այո, մենք էլիտա ունենք, բայց այդ էլիտան միասնական չէ եւ էլիտան էլ ըստ էության պարակտված է, որովհետեւ արևմտամետներ, ռուսամետներ ավելի շատ դա է քննարկվում մեր օրակարգում, բայց մեր հանրությունը, թե այսպես ասենք, մեր ազգը իրոք հարուստ է էլիտայով, այսինքն է հարուստ է այդ մտածողներով, բարձր ինտելեկտուալներով եւ այլն, բայց ցավն այն է, որ նրանք ոչ միայն չեն կարողանում իմի գալ, այլև չեն կարողանում առաջնորդել, եւ սա օրինաչափություն է աշխարհի բոլոր երկրների, բոլոր պետությունները առաջնորդել են էլիտաները, իսկ ոչ էլիտաները այդպես մտածողությամբ հասարակական շերտերը տարել են կործանման Հիսուս Քրիստոսին, ովքեր են խաչել, ովքեր են քվեարկել, որ Հիսուսին խաչեն, գողին ազատեն, ահա այդ մտածողությամբ հասարակական շերտ, որ հիմա ասում է տանկ փրկվենք, Իլհամը թող գա բոլորին կոտորի եւ այլն, այդ նույն շերտը 2000 տարի առաջ խաչեց ուրեմն Հիսուս Քրիստոսին, այնպես որ սա մարդկության օրինաչափությունն է եւ մենք չենք կարող դրան դեմ գնալ, պետք է հասկանանք, որ րոպե առաջ Հիսուս խաչողները, այսինքն Հայաստան խաչողները պետք է հեռու գնան որոշումներ ընդունելու այդ ղեկից։ Հիմա Հայաստանը ըստ էության զբաղված է անվտանգության այսպես բարձիկներ, երաշխավորներ փնտրելով, ինչ սպասելիք ունենանք։ Նախ սպասելիքի հետ կապված, ինչպես կարող ենք ունենալ դրական սպասելիքներ, երբ մենք չունենք դրա որևէ հնարավորություն եւ որևէ հիմք այդ ամենի։ Այսինքն դու չունես որևէ դիմադրողականություն, դիվանագիտություն, ռազմական պոտենցիալ եւ այլն եւ այլն, եւ ինչպես կարող ես ակնկալել, որ կարող է լինել դրական արդյունք, ինչի վրա է մեր հույսը։ Չկա որևէ ռացիոնալ հույս դրականի, չկա, հետեւաբար սա պարտությունների հաղթարշավ է։ Ինչի վրա է մեր հույսը, ասացիք, Ֆրանսիայի վրա, Իրանի վրա, այդպես ժամանակ առ ժամանակ մենք լսում ենք, չէ՞, այդպիսի պատարիկներ, որ ես ինչը կգա, մեզ կփրկի, ես երկիրը կգա, Ռուսաստանը կփրկի, հիմա արևմուտքը կփրկի։ Պարզ ասեմ, դա պետական մտածողություն չի, դա համայնքային մտածողություն է, և պետություն կազմող ազգը նման մտածողություն չի կարող ունենալ, որ Իրանը կփրկի, Ֆրանսիան կփրկի եւ այլն։ Մենք տեսնում ենք նրանց դիրքորոշումները,
տեսնում ենք նրանց բնութագրումները, այնպես որ նրանց վրա հույս ունենալ կոնկրետ Ֆրանսիայի եւ այլն անիմաստ է։ Դա միայն այն դեպքում, երբ որ դու ունես ուժեղ դիվանագիտություն, կարող ես մանևրել եւ քո շահը հարմարեցնել Ֆրանսիայի շահերի ինչ որ մի կետի հետ կամ Իրանի շահերի։ Բայց եթե դու չկա, ոչինչ չունես, դու ալեկոծ ծովում հայտնված մակույկի տաշեղ ես, որը քամին տանում է Էսկոմենկոմ, դու ինչպես ես համադրելու, դու ոչ կայմ ունես, ոչ մի բան չունես, դու ինչպես ես կարողանալու այդ քամուն համահունչ մի քիչ քեզ համար ընդունելի տարբերակներ, դու չունես այդ ամեն ինչը։ Հետևաբար այսօր տեղի ունեցած բանակցությունները, թե վաղը, թե մյուսօրը, Հայաստանին բերելու են միայն ու միայն պարտություններ, բանակցողը պարտված է, բանակցողի գաղափարախոսությունը պարտվողական է, ինչ վերաբերում է մեր անվտանգության բարձիկներ գտնելու եւ այլն, ես դա միգուցե կարող եմ անվանել նեո թղթե շերեփի գաղափար, որ մեր ժամանակ էլ թղթե շերեփի գաղափարը, մենք լավ կլացենք եւ աշխարհը մեզ կխղճա, հիմա էլ դրա նորացված տարբերակն է 21-րդ դարում, բայց եթե պիտի 21-րդ դարում էլ մենք մեր ժողովրդը 19-րդ դարի գործիքներով եւ մտածողությամբ առաջ գնա, ապա դա չի կարող առաջ գնալ, մենք հետ ենք գնալու եւ գլորվելու ենք այլ մի շատ ավելի վատ խորխորատ։ Պամել Քունյան, շահերի համադրությունից խոսեցիք, երբ որ նայում ենք հիմա, Ադրբեջանը շատ հաջողությամբ այդ շահերը համադրում է, համաշխատում է եվրոպացի արևմուտքի հետ, համաշխատում է Սերտ Ռուսաստանի հետ, ինչու մենք չկարողացանք բռնել այն գիծը, որը մեզ համար ավելի այսպես շահեկան կլիներ, կամ հասկանալ այդ ամեն ինչը ու հնարավոր ինչ-որ օգուտներ քաղել, ինչու մենք չկարողացանք, որովհետև համ վազեցինք Բրյուսել, համ վազեցինք Մոսկվա, համ վազեցինք Վաշինգտոն, համ տեսեք, ես կարծում եմ, որ երկու հիմնական պատճառ կա, ինչու մեզ մոտ չստացվեց։ Առաջին ինձ թվում է չափից ավելի ինքնավստահությունն ու սնափառություններ, որ մենք նաև դիմացինին անտեսում էինք, ասում էինք, դե նրանք լուրջ մրցակիցներ չեն եւ այլն եւ այլն, կգնանք Բաքվում թեյ կխմենք եւ այլն, մի քիչ այդ ազգային սնափառությունը կար, որը հենված չէր որևէ լուրջ հիմքի վրա, եւ չափից ավելի ինքնավստահություն, երևի թե դա նաև մեզ խանգարեց այդ ժամանակի շունչը զգալ, մեզ ասելով մեր պետական համակարգին նաև։ Եվ երկրորդ պատճառը իհարկե ոչ պրոֆեսիոնալիզմն է, եւ տարօրինակ, ուրեմն ուղղությամբ Հայաստանը տանելը, տարօրինակ գաղափարներ ներմուծելը, տարօրինակ կերպով Հայաստանի անվտանգության բոլոր այն թեկուզ փոքր այսպես բարձունքները զիջելը, սկսած 2018 թվականից, եւ այս ամեն ինչը բերեց, հանգեցրեց դրամաբանորեն այս իրավիճակին։ Տեսեք, Ադրբեջանի մասին խոսում ենք, եթե ադրբեջանական արտգործնախարարությունը հագեցած է պրոֆեսիոնալ կադրերով, դրսում սովորած, փորձառու եւ այլն, կամ Թուրքիայի արտգործնախարարությունը, եւ մենք դրա դիմաց համադրում ենք քայլելով իշխանության եկած այսպես չակերթավոր դիվանագետների, երբ որ մենք մեր դիվանագիտական, օրինակի համար եմ ասում, դիվանագիտական կադրային բանկը ոչնչացնում ենք եւ պրոֆեսիոնալ դիվանագետներին հերացնում ենք եւ տեղը բերում ենք այդ ոլորտից ոչինչ չհասկացող մարդկանց կամ հարմարվող դիվանագետներին, որոնք ստեղծագործ դիվանագետներ չեն, հարմարվող են, հրահանգը տալիս են, իրենք այդպես բանակցում են, իսկ դիվանագիտությունը նաեւ ստեղծագործ աշխատանք է, որ պայտակ պետք է կողնորոշվես, մինչ որ նոր տարեր ավելացնես եւ այլն եւ այլն։ Մենք այդ ամեն ինչից մեզ զրկել ենք եւ զարմանում ենք, թե ինչու ենք այսպես։ Դուք նայել եք բանակցությունների սեղանը, երբ որ նստած է թուրքական պատվիրակությունը եւ դիմացը հայկական պատվիրակություն, ասենք արտգործնախարարությունների, չենք տեսնում, որ անհավասար մրցակիցներ են, այսինքն Չավուշօղլու, Իբրահիմ Քալլան եւ նրանց դիմաց նստածները։ Մենք ինչպես պետք է ունենանք հաջողություն։ Իսկ նախկինում, հիմա ոչ թե նախկիններին են գովում, Դավուտօղլուի դիմաց նստած էր, ասենք, Արման Ջոնի Կիրակոսյանը, փորձառու դիվանագետ, նստած էր Վարդան Օսկանյանը, Էդվարդ Նալբանդյան եւ այլ փորձառու, ուրեմն, դեմքեր, որոնք այդ խաղի կանոնները գիտեին, այդ սպորտի, այսպես ասած, վարպետներ էին։ Հետևաբար ունենք, պետք է ունենանք այն, ինչ այս տրամաբանությունը հուշում է։ Եթե շախմատի սեղանի շուրջ նստում է մարդ, որը ընդհանրապես շախմատից չի հասկանում, ունենում ենք այն, ինչ ունենում ենք։ Շնորհակալություն։ Վատատեսական նոտայով ավարտեք։ Իրատեսական, բայց վատատեսական, բայց հույս ունենանք, որ այդ իրատեսությունը մեզ կամաց կտա ավելի լավատեսական դաշտ։ Շնորհակալություն։
Այսքան եմ հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասին էր, տաղավարում այսօր մեր հյուրներ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։